Երեխայի լավագույն նվերը հունիսի 1-ին կարող է հանդիսանալ մեր շապիկները, որոնք վաճառվում են միայն Jersey Armenia-ում։ Այսօր ես 24 ժամ Լիլիթի բոլոր ցանկություններին պարտավոր եմ ասել այո։ Այդ ամենը տեղի է ունենալու Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում։ Բարև ձեզ, Հայաստան։ Ադրենալին, զարմանք, համով խոհանոց, շփում կենդանիների հետ, նավով շրջագայություն և լիքը այլ բաներ մեկ վիդեոյում։ Սաղդ լայք եք։ Բարի դիտում։ Մենք Թբիլիսիում ենք։ Որ 24 ժամ ինձ ասաս այո։ Էդ գիտեմ, բայց հենց Թբիլիսի։ Որտեվ ստեղ լիքը լավ տեղեր գիտեմ, որ կարելի է այո ասել ու զգալ հաճույք, վայելել։ Okay, ասա ինչից ենք սկսում։ Ինչա քո ցանկությունը։ Իմ ցանկությունը Հա։ մի հատ հələ պարկի։ Պարկեմ։ Պարկի։ Նման ենք եկե Թիֆլիս։ Պարկի։ Թացախոտը։ Պարկ։ Դե դու քնի, մենք գնում ենք այսօր, Արմենը։ Սենց էժան կպրծնի։ Սենց պետք չի։ Հա, ինչ։ Գնում ենք Ուր։ ճոպանուղի։ Լիլ, մի հատ ճոպանուղու հերթը նայի։ Մամա միա։ Արա այս վրա բերեմ։ Արա հերթի վերջը։ Չկա։ Հասանային ճարագարը չգնալու։ Ճոպանուղով գնում ենք ուր։ Էն ամենավերև։ Այն ամենավերև գնում ես ինչ անես։ Էն ամենավերևից մի հատ կանգառ կա, այդ կանգառը նստում ենք, գնում ենք ուրիշ տեղ։ Իսկ ավելի լավ չի լինի գնանք Երևան, ոտքով բարձրանանք Արագածը, խաշ, չէ։ Նա։ Ինչքան պետք է սպասենք։ Մեր վիդեոն էր։ Մեր աղբերը մեր վիդեոն է նայում։ Մեր վիդեոն է նայում։ Ոչ։ Subscribe to Vizo. Subscribe to Vizo. Վրաստանեն ենք հայտի, ապեր։ Հələ say like or not? Yeah. Thank you. Like? Delight. Eat you. You eat you, eat you. Thank you. So, thank you too. Merci, merci. So, հայկական արտադրություն, հայկական YouTube, արա ամեն ինչ ըստեղ ներմուծում ենք, հասկանում եք։ Շուտով մեր վրացահայ հայեր, Ախալքալակի հայեր, շուտով Չիպսոնը հասանելի է լինելու նաև ձեր մոտ, տենց որ սպասեք։ Արտը վրացի չի, տուրիստ է։ What is this? 1-ից 9, 1 and 9. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9. You հավաքել and PlayStation 5, okay? And it's you. Thank you so much. Ասում ես թվերը ինչի համար, ասում եմ 1-ից 9 հավաքում ես PlayStation 5 ես շահում, ախպեր ջան։ Հավաքի կբերեմ, եթե շահես։ Արա, Հայաստան պետք է ճոպանուղու գործ դնել։ Տեսար արս որ հասանք։ Հա, ասանք, բա հələ տոմս պետք է առնենք։ Здравствуйте. 3. No, go. Ուրեմն հիմա քարտն ենք առնում, քարտը լիցքավորում ենք, որպեսզի կարողանանք բարձրանանք ճոպանով։ 1, 2, 3 եւ մենք այստեղ ենք։ Հիմա ինչ ենք անում։ Հերթ ենք կանգնում։ Ա, էլի հերթ ենք կանգնում, որ նստենք։ Այո։ Անես թափով այս ճոպանուղին ելում, էլ չեմ ուզում հելնել։ Բա այդպես բաներ մի ասա, այս երեխան վախենում է բարձրությունից, մոռացել Հա? ես։ Վախենում ես։ Ես։ Ուրեմն, մենք նստած ենք։ Հետո։ Հիմա գնում ենք վերև, մի քիչ պտտվենք ու գնում ենք։ Չեմ ասի ուր ենք գնում։ Հայդի տեղ ունենք գնալու։ Հա, ասեմ Տեղ ենք ավելի։ էշնելու նոր գնանք։ Սրա երկարն ենք նստելու։ Սրա երկարն ենք նստելու, որ ինչ էլի։ Որտեղ գնանք։ Ամ տենում ես։ Ա, որ նայրեք։ Հոп։ Արին սիրուն են եկեղեցիները։ Ասա, եկեղեցիների քաղաք է ստեղ լրիվ։ Նո, ուր դնամ ես եկեղեցի։ Հասանք, Արմեն։ Չվախենաս, հեսա մի հատ ուժեղ տորմոզ է տալու։ Արա ես ձեներ անեց։ Վախեցա շունիկը։ Ես վախեցա, շունիկը ոնց չկա։ Արմենի ամենավատ օրն է։ Ոչ թե Լիլիթին ասում եմ, այո, այ Արմենի ամենավատ օրը։ Բարև ձեզ, Հայաստան։ Հոպա։ Հայ ես դու, Հայ եմ ես։ դու հայ ես։ Ես հայ եմ։ Վախուցա վատանին, հայ ես դու։ Հայ եմ ես։ Դու հայ ես։ Ես հայ եմ։ Վախուցա վատանին։ Ես է քո։ Ու ես մենակ տղա եմ, սրսր պինտրում, Հոп, հոп։ բայց օտարները ինչ չեն հասկանում։ Ջան։ Կասածրում միացնում, սերը չեմ տգնում։ Հոп, Ու ես տեսել որ ատարապները, ջան։ մենակ տղա եմ, սրսր պինտրում, Հոп։ բայց օտարները ինչ չեն հասկանում։ Yeah։ Կյանք ասանցրում միացնում։ Սերս չեմ փնտրում։ Ջան, ջան, Ապրես։ ջան։ Շնորհակալություն։ Ջան, ջան, հոպա։ Աստծան մեզ են նայում։ Լիլ, այս ցանկությունը դու պայել էիր։ Հա? Հա, որ։ Մտքս մեջ։ Մերսի շատ, շնորհակալություն ձեզ։ Ամեն ինչ շատ վատ է սկսվել։ Ճոպանուղու դղրդոցից Մինչև մեր հոպարը ամեն ինչ շատ վատ է ընթանում։ Բայց հոպարը ասա որ խզարեց։ Հոպարը խզարեց։ Մի Ասա քիչ մատը- բարբար կար։ Դու իրեն քիչ փող տվեցիր։ Խի արա 1800 դրամ տվեցի։ Քիչ է էլի։ 1800 դրամը քիչ է քո համար։ Ստի փողով քիչ է։ Ինչ է, այսինքն ստեղի փողով քիչ է։ Կատակ եմ անում։ Երեխեք, ուղղակի ստեղի փողերը նենց, չգիտեմ ինչ ձև է, ոնց որ մոնոպոլիայի փողեր լինի։ Բա դա իմ մեղավորությունն է։ Գիտես խի եկանք ստեղ, Խի ենք եկել ստեղ։ որ մի հատ տեսարժան վայրեր զգամ, Հա։ որ հասկանամ ինչ արժի անել։ Ես Հա։ արդեն մի հատ ֆիքսել եմ, եթե անկեղ։ Ինչն ես ֆիքսել։ Չեմ ասի, բայց հիմա մի հատ միտք ունեմ։ Ինչ միտք։ Գնում ենք, Ու գցում ենք։ գնում ենք կարուսել։ Դու ինչ պետք է ասես։ Դե լավ էլի։ Դու ինչ պետք է ասես։ Դե լավ էլի։ Արա դե ես կարուսել Արսեն, ես նորից վատանում ենք եմ, սիրտս խառնում է, մեռնում եմ։ Արսեն, նորից սկսում ենք։ Ասա, Արսեն, գիտես ուր ենք գնում։ ուր ենք գնում։ Կարուսել։ Ուհու, եհե։ Հա։ Արսեն, ասա այո։ Այո, գնացին։ Գնացինք։ Գնա, բայց այդտեղ կարուսել չկա, դու գիտես։ Կա։ Որտե՞։ Արի կասեմ։ Լիլիթ, բա ուր է այստեղ ճոպանողին մյուս։ Արս, սխալ ճոպանուղի ենք նստել։ Այսինքն, Մի հատ շատ երկար ճոպանուղի էի տեսել, ես գիտեի, էսիա պետքա բարձրանանք, նստենք ուրիշ։ հիմա այսինքն ստեղ հավա ենք եկել։ Հա, Լիլիթ, բա հիմա ինչ ենք անում, ենք հավայ վերել, ստեղ ասֆալտ տենանք։ չէ, Արս, բնություն ենք վայելում։ Ինչ բնություն, բնություն չկա, երկնքում ես հելը։ Էլա երկնքում բնություն ա վայելում, սա ներքևն ա բնությունը։ Արսեն ջան, լավ սխալվել, սխալվել եմ, լավ եմ արել։ Արս, մենք հասել ենք։ Գիտեմ, Քարտը առել ես։ առել եմ։ Դե գնացինք։ Հիմա ստեղից ուր ենք գնում։ Հիմա ստեղից գնացքով բարձրանում ենք վերև, իսկ վերևը ինձ լավ ժամանակ է սպասում։ Քեզ չէ, քո համար դաժան։ Դե գնացինք։ Մենք Ռադմիրի հետ միասին ձեզ համար նույնպես պատրաստել ենք ամառվա թույն անակնկալ։ Կրկին խաղարկում ենք էլեկտրական ինքնագլոր։ Ինքնագլորը զարգանում է մինչև 40 կմ/ժ արագություն, իսկ մեկ լիցքավորմամբ վարում եք ավելի քան 30 կմ։ Ինչ պետք է անել, որպեսզի հաղթել այս հրաշքին։ Ներբեռնում եք Ռադմիր խաղը ձեր iOS կամ Android հեռախոսի կամ նույնիսկ համակարգչի վրա։ Հեռախոսների համար խաղի անվանումը Hustle Online է, իսկ համակարգիչների համար նոր Ռադմիր։ Ներբեռնելուց հետո գրանցվում եք պարտադիր խաղում, ստեղծում եք ձեր ակաունտը եւ սկսում եք խաղալ։ Խաղում ես լավ, կատարում ես առաջադրանքները եւ քո ակաունտը հասցնում ես, ուշադրություն, երրորդ level։ Այդ ամենի համար ընդամենը կծախսես 20 րոպե ժամանակ եւ դառնում ես խաղարկության մասնակից։ Խաղարկությունը ավարտվելու է հունիսի 20-ին, բայց կան էլի պայմաններ։ Մոռանում ես հին ակաունտիդ մասին եւ բացում ես նոր ակաունտ։ Անպայման խաղում ես 18-րդ սերվերում։ Երբ որ մտնում ես խաղ, գրանցվելուց քեզ հարցնում են, որ սերվերում ես ուզում խաղալ։ Կնշես պարտադիր 18, որովհետեւ այնտեղ խաղում եմ ես եւ իմ ընտանիքը։ Ու պարտադիր պայման՝ օգտագործում ես Վիզը պրոմոկոդը, որպեսզի ստանաս համ բոնուսներ, համ էլ դառնաս խաղարկության մասնակից։ Թեգ գցիկ P կոդ եւ դրանից հետո բացվում է պրոմոկոդների բաժինը ու գրում ես Վիզը։ Ես անհամբեր սպասում եմ, թե ով է այս ամառ դառնալու այս գեղեցիկ հեքիաթային հրաշքի հաղթողը։ Խաղ կարող ես ներբեռնել եւ App Store-ից եւ Play Market-ից։ Ստեղից միանգամից բարձրանում է վերև, թե ինչ-որ լիքը կանգառներ ունի։ Չգիտեմ։ Արա, ես օ, ես չէ, սովետին հիշում եք այն բաներ կար, է։ Նա ոնց որ սովետի ժամանակով դու եղել ես։ Արա, դե ես չէ, տեսել եմ այն բաները, արա, այն տրամվայները, հա, ոնց որ տրամվայ լինի։ Սա հայ են։ Արա, այդքան փող տաս մի հատ է կանգնես։ Որը վախում եմ, ես ինչ վատ դիք անք։ Շարժումը սկսված է։ Աղբերը ոտով գազ է տալիս, թե չէ։ Արա, հանգիստ գնաց այդ համար։ Արա, էս էր սաղ պատմությունը։ Բայց ջոգում եք, չէ՞, ինչ վտանգավոր ապուշ բան։ Տրոսն է մեզ քաշում, ջոգում ես։ Արա, կանգառում իջնենք։ Չէ։ Կանգառում չիջնենք։ Մյուսը իջնենք, որ եկեղեցի մտնենք։ Այդ իջնելուց, այ իջնելուց էլ է կայնացնում։ Всё, մենք ստեղ իջնում ենք ու գնում ենք եկեղեցի։ Ցուրտ է։ Սարի գժոտ ֆոտոներ եմ ուզում ունենենք։ Հա ես չեմ ուզում, դու ուզում ես։ Արա, սուր է մտցնում։ Էս ինչ կաբինկա է մտցնում։ Բա ոնց է նկարվում։ Հաջող։ Աղա գիտես ձերի է։ Ան, օրահլնայ ոնց միանգամից օնֆ արեց։ Դե պատրաստվի, մի վայրկյան։ Ընդունել է։ Պատրաստվի որ նկար։ Օ, օ։ Արես, տիխո։ Արես, ինչ ապուշ նկարներ, հələ վիճակներս նայ, այստեղ չգիտենք մեզ նկարում են։ Էսի սիրունա, էսի ա սիրունա Դե ամենը։ էսի քեզ, էս ինձ։ Էս որտեղ ենք։ Բիջո։ Կամրջոբա։ Ուրեմն մեզ Լիլիթը բերել է սենց մի հատ այգի։ Էս մեր քարտեզն է, որտեղ կա լիքը, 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 լիքը ապուշ բաներ։ Էս ատրակցիոնից էս աշխարհում ամենաշատն եմ, համ վախենում, համ վատանում։ Արա սարսափում եմ։ Ուրեմն Լիլիթը, էս մոտավորապես 15 րոպե, էս ատրակցիոնի դեմը կայնած, ասում է, էս եմ ուզում։ Նստող ես դու էսի։ Հա։ Դե նստի, արի։ Գնացինք։ Իրար հետ ենք նստում։ Հա, հա։ Թե մենակ կնստես։ Չէ, իրար հետ ենք գնում։ Հաստատ։ Հա, արի։ Արա խաբում է, է։ Դե գնա մենակդ նստում ես կյանք։ Խի արա։ Գնա։ Դու սրիկա չես Գնա, արա։ գնա, գնա։ Պրոկամոտ։ Ես նստեցի, նայեցի ինչ է կատարվում ու սիրտս խառնեց։ Ես էլ կերած, խմած։ Հիմա ոնց նստեի, բայց Արսենը քանի որ ոչ մի բան չէր կերել, դե ինքը նստի մենակով այલી, ասում էր՝ ես կնստեմ, ես կնստեմ։ Պրոյի համար կինո տվեցին, չի թողում նկարի, բայց դու ֆիքսի, խնդրում եմ։ Դու ֆիքսի իր դեմքը վերջին անգամ։ Ես գիտես ինչ կանես, ես ձեռները համեսր։ Արսա, Արսա։ Սա Նայ, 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 վիճակը նայ։ Իմ ու Արսենի սիրտը հենց հիմա նույն ձև աշխատում, որտեվ իմ սիրես մարդն էր վերջի վերջո կարուսելի վրա, սենց դոդխում այ։ Ես ավելի բարդ էի պատկերացնում, եթե անկեղծ, ու ավելի վախենալու։ Բայց գլխից խփեիք չէի կարա նկարեի։ Խի։ Չէ, անհնար էր։ Ձեռիցս կընկներ GoPro-ն կջարդվեր, կցխվեր։ Այ ես ես գրկել էի այդ ժեշտը։ Արա հիմա ինձ ես բերել ստեղ ուրախացնելու, թե քեզ։ Քեզ կյանք։ Ինձ։ Հա։ Բայց ես չեմ ուզում։ Էս ինչ է։ Ես գիտես իսկական մարդ է կողմնած։ Ոնց է Բրեդ Պիթն է, էս ո՞վ է։ Ինչ Բրեդ Պիթ, չգիտեմ, մարդ է էլի։ Մենք տնենք էս ինչ է։ Ստե մտնենք։ Հա։ Բայց էս իսկական չի։ Օր իսկական չի։ Չի կարելի կպնել մի արա։ Օր էս ինչքան մարդ կա ներսը։ Լո։ Հələ այստեղ։ Հələ նկարվի հետը, դու նկարում քեզ իր հետ։ Այսպես GoPro-ն եկավ գլխի։ Խի, ինչի նկարվում եմ հետը հայտնի է ինքը։ Նայեք, ինքը կամ հայտնի դերասան է, կամ հայտնի երգչուհի է։ Ով որ ճանաչում է, մի հատ կոմենտներում գրեք իր անուն ազգանունը ոնց է։ 100% գիտեք։ Օր էս ինչքան մարդ կա մի կետին նայող։ Մայքլն է։ Օրա, Մայքլ Ջեքսոն, օրա։ Օրա, սոխ է էսի։ Օրա Մայքլ Ջեքսոն, օր էս ինչ նման է, հələ երբ։ Բայց չուկում ես իրականում ինքը լինի չորացրած։ Մայքլ Ջեքսոնը չի մահացել։ Ասա որ նման է։ Դե Թոմի Ջերին լրիվ իսկական խաղալիք է։ Բարև Սպիտակաձյունիկ։ Բարև Սպիտակաձյունիկ։ Արա էս ինչ աչքերիդ վիճակը, խի աչքերդ փակ։ Նայ Էյնշտեյնն է, Լիլո։ Օր էս գլխին էս ինչ շռամուներ է Էյնշտեյնը։ Բա գլխին բաներ ընկել։ Օրա, լուրջ։ Դրա համար է սենց, հələ նայ գլուխը բացած է։ Հա? Մայք Ջեգեր։ Չգում ես։ Իմ ամենանմանը Մայքլ Ջեքսոնն է։ Այսինքն այս մարդուն է որ կողից նայում ես, էլի վախենում ես։ Ձեզ նայ։ Օր էս AI-ը։ Օր մազերը ինչ նմանն է։ Երդվում մազերը ինչ նման է։ Էս ինչով են մազերը ստացել։ Տղուն տենց ենք։ Օրա ճիշտ արա, դու տղա ես բրատս։ Ջոկեր, բայց մազերի գրկե։ Արա, բոդի ես հակե, խառնեցի։ Արա, չի, արա շատ։ Բրատս Սս նայեք իրար աչքերի մեջ։ Դառար 6-րդ թզուկը։ Ուրեմն գնում ենք Սպայդերմենին տեսնելու։ Տխմարիկին նայ երբ ոնց է թաքնվի։ Ոյ քորո։ Peter Parker։ Peter, ծանոթ են։ Հələ նայեք։ 1, 2, 3, 4, 5, 6։ Ինձ թվում է արժեր, որտեղ ես բաներ տեսա, որ կյանքում չէի տեսել։ Մայքլ Ջեքսոնի Ես մոտիկից։ քեզ վատ տեղ կբերեմ։ Այն բանը, այս աղջկան, ինչ ասաց, այդ աղջկան։ Աննա Սիմեևիչ։ Աննա Սիմեևնա։ Դու պատրաստ ես, էսի մենակ նստես։ Անպայման։ Արա չեմ հավատում։ Անպայման։ Չեմ հավատում։ Նենք, նենք։ Հաշվում ենք մինչև 5 ու գմ։ Օլո։ Լիլես, դու կարաս նստես։ Արա ես չեմ հավատում, որ դու կարաս էսի նստես։ Անցի, անցի։ Ասում եմ, ինչ ռիսկ ունեցավ գնաց։ Ես արդեն իր տեղը վախենում եմ։ Արմեն, էսի խոյտառակություն Արմեն։ Արա, Յանի ես պիտի տանջվեի, բայց Յանն էսա ինքն է էքստրիմը հանում միլիոն։ Գետին։ Նայ, 3 վայրկյանից Լիլիթի գոռոցը։ 3, 2, 1։ Չզգացել ինչ կատարվել։ Արա, բայց ձենը չելավ։ Ой, спасибо. Արա, ծֆտունը չելա, որ էսով այս ադրենալինը արա։ Եկավ ասացի ում ես էքստրեմ, ասի հո։ Հա։ Nice։ Դրա համար երկար պայծ, արա վերևը։ Նախ վախեցա, ահա սրտիս կպե, խնդրում եմ։ Ոյ քորա։ Հեսա տեղից կթռնի։ Լիքը կարուսելներ եմ տեսել, կամ տեղերը տանում տենաս։ Հիմա այն կլորի մոտ ոնց են գնում, տար կլորի մոտ։ Այնց, եկե։ Օպա, արես ինչ հով, զով ամանոր։ Էս էլ ներքևն ենք սես տեսան երևում, բա որ բարձրանանք վերև ինչ ա լինելու։ Օշկիս մի հատ է գիշերով նստենք։ Էս եմ ուզում, ինն եմ ուզում գիշերով, Արս, առավոտով։ դու ես որոշել, որ դու իմ ջինը պետք է։ Արա, ես չեմ որոշել տես բան։ Բայց դա մենակ այսօր չի, դա միշտ է տենց, դու իմ ջինը Հա, պետք է մշտական քո լինես։ ջինն է։ Անպայման։ Ինչ գարանտիա ունես, որ այս կարուսելը չի ընկնի։ Հա, չէ, ոչ մի։ Բայց դա դու խզիկ չես։ Ուղիղ 3 վայրկյանից մենք ամենաբարձր կետում ենք 3, 2, 1։ Մենք ամենաբարձրն ենք։ Մենք ամենաբարձրն ենք, մենք։ Հա, Նայ ինձ։ Նայ ինձ։ Կարուսելը նայեք ոնց է սա ռեսկի գցում։ Արսեն, հələ նստի։ Հաշվեք մինչև 3-ը գնում է։ 1, 2, 3, ուրո։ Էս այգու մեջ էլի ցանկություններ ունես։ Հա, Լիքը, հա, լուրջ։ հա։ Պետք է հələ եկեղեցի իջնենք բանով, էսկավատորով։ Ուրիշ։ Բայց այգու մեջ։ Մտածում եմ, հələ սպասի։ Կարող է խոսքի ուզում եմ իր հելնեմ էս իշքի վրա, ինչ ուզում ես արա, ինչ չի հետաքրքրում, պետք է ես հելնեմ։ Մենք ներքևում ենք։ Էս էլ եղավ։ Իջանք։ Օպա, спасибо։ Արս, գիտես ինչ եմ ուզում։ Սոված եմ մի տեսակ։ Արա իմ այս քեզ դու գնաս հաց ուտես չաղանաս։ Բա քեզ պետք է չաղանաս։ Նայ Լիլիթ, ես մի հատ թույն տեղ գիտեմ հաց ուտելու, որը ներքևում է, կենտրոնում է։ Հիմա այս քարտի մեջ լիքը գումար կա, արա այդ գումարը ծախսենք, նոր դրանից հետո որոշենք վրացական խինկալի, խաչապուրի, չիչիլակի, ինչ ասես ուտես։ Դուք էլ կարաք մեր YouTube-յան ալիքը հայտնի դարձնեք բոլոր այն տեղերում, որտեղ ման եք գալի։ Ընդամենը գնում եք այս շապիկը Jersey Armenia-ի, ասե Արշակունյանց 24/2։ Համ լինում եք ամենաբախտավորը, ամենաերջանիկը, որտեղ այս շապիկը ձեզ տալիս է այն ամենը, ինչ որ քո կյանքում պակասում է, համ բոլոր ամբողջ աշխարհում, որտեղ որ կլինեք, կճանաչեն այս շապիկը ու կտեսնեն, որ դուք Viziv TV ալիքի ընտանիքի անդամն եք ու համ էլ ամառը կանցնի իդեալական հարմար։ Գիտեք ինչ հարմար է այս շապիկը, вообще ոնց որ շապիկ հագած չլինես, այդ տենց հարմար է։ Արս, կվադրացիկլ չտարար, հիմա էս եմ ուզում։ Չտանելը ո՞րն է, չթողեցին նկարենք։ Էս եմ ուզում։ Էսի նստես ինչ անես։ Քշեմ։ Okay, հեսա ստեղ կազմակերպում ենք գոնկա։ Ղեն, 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 ղեն։ Հաջող ապեր։ Լիլո, Տեսլայից հետո մի քիչ շատ դանդաղ ավտո չի։ ինչ է։ Աչ մարգատ։ Աչ մարգատս մի հանդաստ, մի հատ էլ, հա։ Հա? Հիմա անջատվավ, հիմա ձախ մարգատ։ Իրեք սիգնալ տալիս եմ ու գնում ենք։ Մինչև հասնում ենք այս սպիտակ նշանը տենում ես, կլորը, այդ սպիտակ նշանի մոտ։ Չի քշվում։ Արա, կայնի, հանգել էր ավտոս, նոր խոդինգ ա։ Լիլա, էսի չհաշվեցինք նորից։ Էսի հաղթանակ չէր։ Մի վայրկյան զադնի դնեմ, մի քիչ հետ գնամ։ Բայց որ ես խոսքի Տեսլայով լինեի, ոնց կարար ինքը ինձ կրեր, հա։ Իսկ հիմա ժամանակն է եկել սլանալու դեպի մեր մեքենայի մոտ, որպեսզի կատարենք Լիլիթի մյուս ցանկությունները։ Լիլիթ, հիմա ուր ենք գնում։ Արս, գիտես ուր ենք գնում։ Ուր։ Գնում ենք այնտեղ, որ Հայաստանում չկա։ Էդ որտեղ է։ Գնում ենք նյարդերը հանգստացնելու սենյակ։ Այսինքն? Այսինքն գնում ենք լիքը բաներ, ջորթենք, ծխենք, տանք, ջորթենք, ինչ ուզենք անենք, ու ոչ մեկ մեր վրա չի խոսա։ Ինչ ուզենք անենք, ջարդենք։ Ինչ ուզենք։ Էդ որտեղ, ասա գնանք։ Գրի Smash Room։ Գնացինք Smash Room ապրանքներ ջարդելու, բայց դու քիչ ղենացած ես։ Չէ, պրոստը որ տունը տենց ուժեղ ձեներով եմ անում, մաման ասում է, «Էդ ինչ ես ջարդում»։ Հիմա կարում գնամ ջարդեմ ու էլ ինձ ոչ մեկ ոչ մի բան չասի։ Հո, ինձ էլ են ասել, արի գնացինք։ Ինձ ասում են, ինչի կպնում ես, ջարդվում է։ Ահա, հիմա կգնաք, ինչին ուզենք կկպնեք, կջարդվի։ Yeah. Ուրեմն Ուրեմն, ինչպես հասկանում եք, մենք արդեն գտնվում ենք Լիլիթի ցանկության վայրում։ Լիլիթ ջան, մենք եկել ենք, դու կհանես քո մեջից բոլոր չար էներգիան ու կփոխանցես շշերին։ Գնացինք։ Փակվի։ Hit the perimeter, hit the perimeter. Defending the fort, we crushing the visitors. I got it locked, ain't taking a prisoner. Thought it was sweet until. Ուրեմն սկսում ենք։ Ունենք 25 շիշ, որոնց պետքա վերացնենք։ Ուզում ես ես մի հատ չարորակ էներգիան վերացնեմ Давай։ ու փոխանցեմ քեզ։ Համը փորձենք, էլի, կարող է խոսքի խփում եմ ու վատ ա լինում։ Օրը վախում եմ, երդում եմ։ Առաջին փորձն է։ Գնացինք։ 3 2 1։ Արեն վերջ ջարդվա վրա։ Հələ մի հատ է դիր։ Էսի շատ վատ ձևի խփեցի։ Էսի խփում եմ այն մարդկանց պատճառով, ովքեր նայում են այս վիդեոն ու բաժանորդագրված չեն։ Խփի։ Ես համաձայն եմ։ Օնո, օր այդ խփիր թե խփրտիր, օր այդ ինչ արիր։ Արա ես այն մարդկանց պատճառով եմ խփում, որ նայում են այս վիդեոն ու մինչև հիմա չեն ասել լայք են։ Նայ ինչ եմ անում, նայ։ Հենց հիմա լայքիր այս վիդեոն։ Օր այդ տրա, օր այդ կայծակ ելով տեսար։ Արսեն, ես գիտես խեմ ջարդում, Հա։ որտեվ ներվայնացա ուղղակի։ Օր այս ինչ պրոֆեսիոնալ է խփում արա։ Իսկ ես ջարդում եմ ձեր խաթր։ Ես գիտեմ, որ դուք հոգնել եք սովորելուց, ուզում եք ավարտեք դպրոցները, ովքեր ավարտել են շնորհավոր, ովքեր չէ, էս ձեր համար։ Ավարտեք շուտ։ Օ, Սաղդ լայք եք։ Ձեռս բռնվեց։ Այսքան բան, մեր մեջի չար հոգին ոչնչացված է։ Ասես, ոնց տենում ես, մենք հիմա մոլում ենք։ Լել հոգնել եմ, հասկանում ես, ուզում եմ գնամ տուն։ Դու քայլելուց ես հոգնել, թե փող ծախսելուց։ Հոգնել եմ ոբշի։ Ոչինչ, գնում ենք մոլ ու էսի վերջինն է, ինչ ուզում եմ։ Արա մոլից ինչ ես ուզում։ Արի, արի։ Սրա համար ենք եկել մոլ։ Ինչի համար, որ կենդանիների հետ խաղաս։ Արա կենդանաբանական այգի մոլում որ ինձ էլ հետաքրքիր է։ Լեյլ, բայց կարող է կենդանիների կերպ եկալեմ։ Լեյլ, տլիկները բերել եմ, բայց ասես ո՞րն ենք իրանց տալի։ Ուրեմն էսի մի հատ մեծ կենդանաբանական այգի է, որ կարանք մտնե, օրո, մորը սորև։ Նկերակրի։ Էս ինչ ա որ էծա։ Էծա թե ոչխար։ Որ էս ոնց ա ուտում, արա հերձում ա։ Կենգուրու ա, էսի թե կենգուրու չի։ Կենգուրու ա։ Իմ արև կենգուրու ա։ Կենգուրու ա։ Արի դեմք ունի, որ սիրի։ Որ էս ինչ փոփուկ էր, էս ինչ փոփուկ էր ապել։ Արի լե։ Սիրի։ Երթում եմ, սենց բան չէի տեսել, հա։ Առանց ուտելիքների կարանք մտնենք սենյակ։ Hello։ Որ էս ինչ շատ եք երեխեք։ Արի սիրի։ Հələ նայ, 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 մտավ զուգան, մտավ զուգան, նայ, մտավ զուգան։ Նայեք, ինչ ասում եմ, անկեղծ եմ ասում, ես կատուների չեմ սիրում։ Ես շնիկներին եմ սիրում, չգիտեմ, ընդ առյուծների եմ սիրում, բայց կատուների չեմ սիրում։ Բայց այ այս կատուի վրա աչքս կա։ Հələ էս կժին նայ։ Արա հələ ստեղ նայ։ Վայ, էդի քնած, հա։ Հələ ստեղ նայ։ Նայ էլ ինչ փոփ։ Արա նայ ինչ լավն է։ Պուպուշ, Ի, արի սիրեմ։ պուպուշ։ Այ, փշ, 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 փշ։ Նայ գնաց, թող։ Բայց ես քեզ շատ սիրեցի, Արի, օպրես, ես դու քեզ լավն ես, սիրեմ, պակա։ Սիրեմ գնի։ Լավն էր, արա, հիմարը։ Դու օրինակ կոմենտներում գրի, ավելի շատ սիրում ես շունիկների, թե կատուների։ Ես շունիկների, մեկ էլ հենց այ, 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 այ իրար։ Կենգուրու։ Արա, նա ձեն տվեք, ես կենգուրու կյանքում չեմ կպել։ Կենգուրու։ Արա, դու էլ ես ուտում։ Ան, արա, այ ծովիկ։ Ան։ Էս ինչ ա? Ասեսի կծում են զգուշ։ Էս ակլոր, ա? Արս հասրենք թռնում են դեմքից զգուշ։ Էլ ես վախում։ Եմ քեզանից։ Արմեն, արի դու էլ տու։ Արա լարի տուր, խնդրում եմ։ Արա մի գցի։ Արա մի դիր ձեռը, տուր բերանը։ Դիր բերանը կմեկալի ինքը արագ։ Նայ, նայ, նայ։ Գցեց արա։ Պլյուս։ Բայց դա ես բան չտա, սպասի իրանց ուտելիք բերեմ, սպասի։ Հələ սրան նայ արա ձեռը։ Օ, բարո, կամերաս է տանում, ան։ Ան, գինոտ, էդի ուտելու չի, անեսի։ Ա։ Ոյ, օչուկները։ Ինչ ես ուզում, էսի ես ուզում։ Ան։ Ան, ան, ան։ Ինչ ես ուզում։ Դե խառնվել էին։ Ինչ ա եղել։ Ինչ ես, արա չիպսոն ա ուզում։ Արա չիպսոն ես ուզում։ Չիպսոն ես ուզում։ Արա չի կարելի քեզ չիպսոն արա։ Հələ նայ կարա։ Հələ տուր թաթիկը։ Հələ արի։ Ան, ան, ան։ Սպանել ես դու մեզ։ Արա հրգաց, արա փչացա։ Error, error 404։ Ալո։ Չէ, մի վայրկյան, նայ, նայ, էս քոնն է։ Ահա։ Մի վայրկյան, ռեստարտ արեք էս կոմպ, էս երեխու։ Փչացավ, քշենք հետո վրա։ Ինչ ա եղել, էլի, մի հատ հարցրես ինչ ա եղել խփոյին։ Նայ, գժվա։ Արի հետո կգցեմ վրեքն ես կասեն դուք եք փչացրել, արի։ Արա մի լցրա վրեն, էդի հավ չայ դեբիլ, ավերին տուր։ Նե եկավ կենգուրուն։ Ա, չէ, չեկավ։ Խամյակ է կերավ։ Սրանք լրիվ Արա հավ են։ փակեցին կենգուրուին, տեսար։ Ինչ, ինձ թվում է Լիլիթ, մենք այստեղից ավարտեցինք, որովհետև ոնց հասկանում ես փակվում է։ Գնացինք։ Գնացինք։ Լավ էր։ Հա։ Ես ասեցի այո, ես իմ այոյի տերն էի։ Իսկ հիմա եկել է խոստացված պահը։ Լիլիթին խոսք ենք տվել լավ հաց ենք տալու։ Բերել ենք լավ հաց տալու Լիլիթ ջան։ Էս քեզ մենյու, էս քեզ մենյու։ Էս իսպե չի, ես գիտեմ ինչ եմ ուտելու։ Ոնց են ուտում իսկական խինկալի։ Կծեցիր։ Ջուրը մի կաթիլ թափվեց, իմացեք էդի խինկալի չի։ Ու սենց ես անում, նայ։ Լեզուս վառվավ, լեզուս վառվավ։ Արա եկավ երկրորդ բլյուդի հերթը։ Առաջինը չպրծած, բերին աջարական է։ Սրա մեջ պանրով է, պանիր է ինքը, միս է եւ այլն եւ այլն։ Իսկ սրա մեջ կարտոֆիլ է։ Ան։ Հրաշք է։ Ապրես կյանքս։ Լավ, լավ ցանկություն ես պայ, ապրես, փորձում ենք պանիրը։ Որ սաղ է պանիր, ոչ թե մսով պանիր է, հլունեք տեսքը։ Դե ինչ, լսում ենք Լիլիթի հաջորդ ցանկությունը։ Ասա ապեր։ Արս, գիտես ինչ եմ ուզում։ Ու? Դե ջուրը քեզ արդեն պետք է հուշի ինչ եմ ուզում։ Էս ես ուզում։ Էս եմ ուզում։ Ուզում եմ ես դու Արմենը նստենք։ Ինչ անեք։ Պտտվենք։ Ինչ շատ անենք։ հետաքրքիր է։ Ես գիտեմ, որ սրանով ցույց են տալի հին Թբիլիսին, նոր Թբիլիսին։ Ուզում եմ տենամ, էլի։ Easy։ Գիտեմ, Ես նավերից չեմ վախենում, ես նավերից ֆոբիա չունեմ։ Ու գիտեմ, որ Արմենը վախենում, ասում մի քիչ ներվերը ուտեմ։ Հիմա դու ուզում ես Արմենի ներվերը ուտես, թե այսօր իմ։ Քո Արմենի։ Ինչ, մենք արդեն կատարում ենք Լիլիթի ցանկությունը։ Ուրախ ես։ Դա Արմենի վրա պայ, էլի։